Եվ այսպես ուշադրություն ողջույն սիրելի բարեկամներ, հրատապ տեղեկատվություն հայ-ադրբեջանական սահմանային իրավիճակից։ Եթե մինչև հիմա միացած չեք մեր ալիքին, ապա անպայման միացեք, որպեսզի դիտեք Հայաստանում և Հայաստանի շուրջ կատարվող ամենակարևոր իրադարձությունները, այս տեսանյութի տակ էլ սեղմեք հավանել կոճակը, որպեսզի այն տարածվի։ Ադրբեջանական ԶԼՄ-ները, պետական ալիքները տարածում են տեղեկատվություն, որ հայկական զինված ուժերը կրակ են բացել ադրբեջանական դիրքերի ուղղությամբ հայ-ադրբեջանական սահմանի արևմտյան հատվածում։ Հայաստանի պաշտպանության նախարարությունը բնականաբար հերքեց, որ հայկական կողմը որևէ հատվածում կրակ չի բացել և դրանք ուղղակի ստեր են ադրբեջանցների կողմից տարածվող։ Իսկ ինչ է պատահել իրականում և Ադրբեջանի ինչին է պետք այս պայդրությամբ նման տեղեկատվություններ տարածել, կեղծ տեղեկատվություններ, որ հայերը կրակել են, և ինչն է սրա շահեկան դիրքը։ Ադրբեջանը ինչ-որ հող է նախապատրաստում, տարածք, և այդ տարածքը նման լուրերով է փորձում ցանել, որպիսի վերջում ստանա իր ուզածը՝ նոր սադրանք Հայաստանի Հանրապետության սահմանների ուղությամբ։ Եվ հիմնականում իրենք լուրերը տարածում են այն հատվածների մասին, որտեղ որ եվրոպացի դիտորդական խմբերը առաքելություն չեն իրականացնում։ Չնայած նրան, որ այս ամեն ինչը ազդում է Ադրբեջանի վրա առաջին հերթին, հարվածներ իրանք էլ ստանում են կեղծ տեղեկատվություններ տարածելու համար, եվրոպացները իրանք գիտեն, որ հայերը կրակ բացող չեն։ Նույնիսկ այս պարագայում, երբ որ մեծ տարածքներ ենք կորցրել և միգուցե և տրամաբանական կլիներ կրակներ բացել, բայց նման դեպք դեռևս չի գրանցվել։ Ադրբեջանը ուղղակի հող է նախապատրաստում նոր սադրանքների համար։ Սյունիքի միջանցքը ուզում բացի, չգիտես ինչ է ուզում անի, բայց եվրոպացիներ իրան զգուշացրել են, որ հայկական տարածքներից հեռու մնա։ Եթե դու խոսում էիր Ղարաբաղի մասին և ասում էիր, որ Ղարաբաղը հայկական չի և դա Ադրբեջանի տարածքը, ռուսները տվել են մեզ, պայմանագիր կա, բան կա, եվրոպացիները բոլորն էլ համաձայն են եղել այդ խելագարության հետ, որ Ղարաբաղը դա Ադրբեջանինն է, և դրա համար Հայաստանին ոչ մի պետություն չի աջակցել, որ Հայաստանը պահի Ղարաբաղը, նույնիսկ Հայաստանի լավագույն գործընկեր Ֆրանսիան։ Մեզ չեն աջակցել, որ մենք պահենք Ղարաբաղը, և հետևաբար Լեռնային Ղարաբաղը Հայաստանը երբեք չէր կարող պահել։ Հայաստանը չուներ միջազգային գործընկերների կողմից աջակցություն, և ուղղակի զինված ուժերի դիմակայության արդյունքում և նաև Ադրբեջանի համբերության արդյունքում մենք 30 տարի Ղարաբաղը կարողացել ենք պահել, բայց դա չէր նշանակում, որ Ղարաբաղը հավերժ մերն է, ուղղակի զինված ուժերով, զինված զորքերով մենք Ղարաբաղը պահել ենք, որպեսզի հայկական բնակչությունը ունենա անվտանգություն։ Լևոն Տեր-Պետրոսյանը, օրինակ, իր հարցազրույցներից մեկի ժամանակ խոսում է այս ամեն ինչի վերաբերյալ, խոսում է նրա մասին, որ Ղարաբաղը միևնույն է հայերինը չի լինելու և միջազգային հանրությունը դրան դեմ է, պետք է գնալ բանակցությունների, այն ժամանակ կար մեծ հնարավորություն Ղարաբաղը տանել հետևյալ լուծման, որ 7 շրջանները հանձնվում է Ադրբեջանին, մնացած շրջանները, այսինքն Լեռնային Ղարաբաղը, մնում է հայերինը։ Վազգեն Սարգսյանը դեմ ա եղել և Լևոնը դուրս ա եկել հրաժարական ա տվել, և այստեղ կարևորը նա էր, որ հետո ըստ Լևոն Տեր-Պետրոսյանի Վազգեն Սարգսյանը իր արարքի համար փոշմանած ա լինում և ինքն էլ ա հասկանում, որ իրավիճակը ավելի ծանր և ավելի դժվար է, քան իրանք պատկերացնում են, և այդ ժամանակ Վազգեն Սարգսյանը փորձում ա միավորվել Կարեն Դեմրճյանի հետ, որպեսզի կարողանան Հայաստանի Հանրապետությունը ոտքի կանգնեցնել և Հայաստանի խնդիրները լուծեն, այդ թվում նաև Ղարաբաղի հարցը։ Իսկ թե ինչ եղավ Կարեն Դեմրճյանի և Վազգեն Սարգսյանի հետ, իհարկե ամբողջ հայությունը տեղյակ է։ Հոկտեմբերի 27-ին սպանվում են այդ օրը այս երկուսը և նաև նախարարներ ու պատգամավորներ ազգային ժողովում տեղի ունեցած ահաբեկչության հետևանքով։ Եվ ցավոք սրտի միջև հիմա բացահայտված չի և հանրությանը ներկայացված չի այս դեպքի բոլոր մանրամասները, և պատասխանատուները չեն կանգնել արդարադատության առջև։ Ժողովրդին ասում են, որ դա կատարել է Նայիրի Հունանյանը իր թիմով, բայց նա եղել է ուղղակի կիլլեր, ինքը կատարել է հրաման։
Իսկ ովքեր են այդ հրամանը տվել, Հայաստանը այդպես էլ չկարողացավ այս տարիների ընթացքում բացահայտել. Սա մեր պրոբլեմն է, սա մեր խնդիրն է, որը մենք ուղղակի անտեսեցինք. Դրա համար էլ երկիրը թալանվեց. Չկա ազգին, չկա դեմրճան, նաև այդ օրը, երբ սպանեցին երկու ազգային հերոսների, դադարեց բաբախել Հայաստանի Հանրապետության սիրտը. Եկան մարդիկ, ովքեր որ խմեցին ժողովրդի արյունը, եկան մարդիկ, ովքեր որ սկսեցին աղավաղել Հայաստանը և հայոց իրականությունը, փողոցներում լցվեցին հանցագործներ, մաֆիոզներ, հաստավզեր, զենքերով մարդասպաններ, և ովքեր որ խոսում էին իշխանության դեմ, դառնում էին իրենց թշնամին և կանգնում էին պատասխանատվության առջև, շատերը գնդակահարվում էին։ Եվ ես ենք մենք ժառանգել Վազգենի սպանությունից հետո, ես աղել Հայաստանի ժողովրդի վիճակը։ Եվ Լևոն Տեր-Պետրոսյանը շատ բան ունի մեզ ասելու, շատ բացահայտումներ ունի անելու, նա պետք է խոսա, բացահայտումներ ներկայացնի, որպիսի ժամանակագրությունը նույն ձև չկրկնվի։ Հայաստանի մասին մտածող, Հայաստանի ժողովրդի մասին և ժողովրդի ծոցից դուրս եկած մարդկանց փորձում են վերցնել իրանց ձեռքի մեջ ու ճզմել։ Այսօր նույնը կատարվում է։ Հայաստանը ժողովրդավարությամբ ընտրեց իշխանություն և այդ իշխանության դեմ գործի են դրվել միլիարդավոր դոլարներ։ Մարդիկ են այս իշխանության դեմ, որոնք կեղեքել են, ծախել ու լափել են Հայաստանում ինչ հնարավոր է։ Եվ միայն իրանց հաստավիս շրջապատի անդամներն են դարձել միլիոնատերեր, և այդ միլիոնները այսօր ներդրված է Հայաստանի ժողովրդին վնաս պատճառելու համար, Հայաստանի ժողովրդին դարձնել ստրուկ, իշխանությունը ժողովրդի ձեռքից խլելով։ Այս առիթով նաև պետք է նշենք, որ անպայման պետք է նաև զբաղվել Բագրատ Գալստանյանով, նա իշխանության զավթման փորձ է արել, որը ձախողվել է ազգային ժողովի շենքի վրա հարձակման փորձով, և դրանից հետո այդ պայքարը դարձավ ուղղակի բակային պայքար։ Հիմա ինքը խոսք է տվել, որ սեպտեմբերից վերադառնալու է ասպարես և շարունակելու է պահանջել իշխանությունների հրաժարականը, այսինքն ինքը չի հասկացել մինչև հիմա, որ Հայաստանում իրենք այլևս տեղ, դեր, նշանակություն, դիրք չունեն։ Եթե ինչ-որ բան իրանք ունեն, դա այդ թալանված փողերն է, որը ծախսվում է այսօր Բագրատի միտինգները ֆինանսավորելու համար։ Եվ իրանք միջև հիմա չեն ներկայացրել, թե այդքան միտինգ արեցին, ստերից ընդեղ բեմեր, դինամիկներ, դիջեյներ, չգիտես ինչեր են վարձում, որտեղից է գալիս այդ ֆինանսավորումը։ Որտև ով քեզ ֆինանսավորում է, աստված չան, եթե դու գաս իշխանության, դու պետքա դրա լավության տակից դուրս գաս, այսինքն քո հետ բերես իշխանության մարդկանց, որոնք չեն երևացել, ստվերում են մնացել և թաքնվել են չնայած նրան, որ Սերժը իրան կոպիտ ասած պալի տարեց։